Նաև ուզում եմ միանգամից ասել, վստահ եմ, ինչպես նախկինում հիմա էլ այդ հարցը կլինի, եւ ես ինչպես նախկինում հիմա էլ վստահեցնում եմ ձեզ եւ հուսամ առիթներ եղել են արդեն նաև ապացույցների, երբ ես ասում եմ, որ վստահեցնում եմ, այսպես է, տեսել ենք, հետո փաստաթղթեր են հրապարակել, տեսել ենք, որ իրոք այդպես է։ Եվ հիմա էլ եմ ուզում ասել, այդ հարցը կառաջանա, համաձայնեցված է այն, ինչ հանձնված է թղթին եւ հրապարակվել է երևանյան ժամանակով գիշերը, ավելին համաձայնեցված չէ, չկա որևէ պայման, որը բարձրացվել է, բանակցվել է եւ ունի համաձայնեցում, բայց չենք հրապարակել ինչ-ինչ նկատառումներից ելնելով։ Ուրեմն միանգամից եմ ասում եւ միանշանակ որևէ այդպիսի դրույթ չկա, կա այն, ինչ որ կա այս փաստաթղթում եւ հրապարակված է։ Մեծ հաշվով շատ մեկնաբանությունների տեղ էլ չկա, տեքստը շատ ուրեմն հանրամատչելի ձևակերպումներով է, տեքստը համապարփակ անդրադառնում է բոլոր հարցերին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։